Ես նարեն եմ։ Ես թաքցնելով ինքնությունս աշխատում եի որպես մոդել։ Մինչև նրանք հասկացան, թե ես ով եմ։ Ես միայն այդպես էի կարողանում գումար հավաքել վիրահատությանս համար։ Իսկ հիմա իմ երազանքները կոտրված են։ Վախն ու ատելությունը այս անգամ էլ հաղթեցին։ Ես Մանեն եմ։ Ես Մարզից եմ։ Արտերկրից եկած հայրս և եղբայրս ինձանից հրաժարվեցին։ Որովհետև ես այլևս չէի կարող ամթակցնել իմ գենդերային ինքնությունը։ Ես ստիպված եղալ եկել իմ տունը, չիմանալով, թե անգամ ուր եմ գնում։ Ես մնացի առանց ընտանեկան ջերմության։ Ես կարոտում եմ նրանց։ Ես Սարամն եմ։ Ես սովորում էի շատ լավ, սակայն միշտ ստանում էի ցածր գնահատականներ։ Չեմ հասկանում, ես ինչ եմ լսում։ Տրանս ես, տրանսվիստիտ ես։ Ձեզ ինչ կապում ես սովորելու։ Ցանկացած ես մարդու իրան դուրս։ Դուրս արի քեզ, ասում եմ։ Եվ ահա, երբ ես արդեն չէի կարողանում թաքցնել ինքնությունս, քանի որ իմ արտաքինը մատնում էր ինձ, ինձ հեռացրին ուսումնարանից։ Ես մնացի առանց մասնագիտության։ Մենք բնակվում ենք նույն շենքում, որտեղ դու ես բնակվում։ Քայլում նույն փողոցով, որով դու ես քայլում։ Մենք սովորում ենք նույն ուսումնական հաստատությունում, որտեղ որ դու ես սովորում։ Եվ աշխատում ենք նույն ընկերությունում, որտեղ դու ես աշխատում։ Բայց Հայաստանում ամեն օր տրանսգենդեր անձանց ծաղրում են, խտրականացնում և մեզ վրա ձեռք բարձրացնում։ Հավասարությունը Հայաստանում տեղ չի գտնի ու կմնա միայն որպես քաղցր երազանք, քանի դեռ մեր շենքը, բակն ու փողոցը, ուսումնական հաստատությունը ու աշխատավայրը լի են խտրականությամբ ու բռնությամբ։ Բարձրացրու ձեռքը թանուն հավասարության, վերջ դիր բռնությանը։